Եվի մերձակայքներում լսվում են ծանր տեխնիկայի և տանիների ձայնը. Երեք այդ ծանր ռայոններից, մերձակայքներից, այդ իրպեն բուչակաղաքից տնց միջանցք էին բացել, հա, կանաչ միջանցք էին տվել, ու մարդիկ, ովքեր գտնվում էին քաղաքի են մի կողմը, որտեղ դեռ հսկողության նայի, այնտեղից փորձեցին անվտանգ դուրս բերել, բայց կոնկրետ այդ տարածքների մեծ մասը օկուպացիայի տակ է, ու այդ մարդիկ էլ ուզում են դուրս գան, բայց դեռ միջոցներ չկան. Կոնկրետ Կիև քաղաքում գիշերն էր լարված, հիմա կենտրոնական մասերում համեմատաբար խախանդ է։ Իսկ մարդիկ էլի շարունակում են մնալ ապաստարաններում, սննդի դեղորայքի խնդիրը առկա է։ Կենտրոնական մասերում սնունդի դեղորայքի հետ տենց խնդիր չկա, այս մերձակայքներում իհարկե, որտեղ խանութները փակ են, վտանգի տակ են, նրանք չեն բացվում, դեղատները չեն բացվում, տրանսպորտներ լավ չի աշխատում, մարդիկ փորձում են միջոցներ գտնել հասնել կենտրոնական մասեր, որ գնումներ անել, վերադառնալ իր ապաստարանները։ Այո, ժողովրդիկը ժամանակավոր ապաստարաններից դուրս են գալիս, ժողովրդը ցերեկը կարող է մտնեն տուն, դեռ հոսանք ջուր կա, կարող է լողանան, մի բան անեն, բայց երեկոյան անպայման նորից իջնում են կամ մետրոյի կայաններ, կամ այդ ապաստարաններ, բոմբուբի ժիշաներ, այդպես վիճակ է։ Մարդիկ գտնում են միջոցներ գալ կենտրոնական, բայց իհարկե կան մասեր, որտեղ արդեն 3-4 օր ընդհանրապես ոչ խանութ կա, ոչ մի բան, ու մենք հասկանում ենք, որ այդտեղ խնդիրներ կա։ Ես հիմա պատրաստ չեմ ասեմ, որ սով է, չէ, չկա նման բան, քաղաք մտնում են ոնց ասեմ, մեծ խոշոր ավտոմեքենաները սնունդով, դեղորայքով եւ այլ փորձում են բավարարել, բայց որտեղ որ բախումներ են, մարդեր են իրար մեջ կատարվում, այնտեղ չի կարա բացի, որտեղ դա վտանգավոր է։ Այս պահի դրությամբ հնարավորություն կա քաղաքից դուրս գալու։ Այս պահին դեռ մի ճանապար Կիև-Օդեսա մայրուղին է գործում, ով հնարավորություն ունի, այնտեղ դուրս է գալիս, ով էլ հնարավորություն չունի, եթե, հա, մեկ էլ կան այդ պետական կողմից կազմակերպած ձևակայության երկաթուղու միջոցով ճանապարհը դեպի արևմուտք Ուկրաինայի, դեպի Լվով, դեպի Լեհաստան, դեպի Լուցկ, Կովել քաղաքներ, Իվանո-Ֆրանկովսկ, այսինքն դեպի արևմտյան ապահով խախանդ մարզեր, այդ երկու գծով կարելի օգտվել։ Փողոցներում անվտանգ է քայլելը։ Կենտրոնական մասերում ցերեկային ժամերում, այո, եթե չկա օդային բախումներ, ասենք չկան ինքնաթիռներ կամ ինչ-որ հրթիռային ռմբակոծություններ, այո, կարելի քայլել։ Դե քայլողները կենտրոնի ժողովուրդն են կամ այն մարդիկ, ովքեր ունեն վառելիք, որոնք կարող են ավտոմեքենայով հասնել կենտրոն, վառելիքի հետ շատ մեծ խնդիրներ կա քաղաքում, համարյա 90% լցակայանները փակ են ու չունեն վառելիք, բայց թե ով էլ կարում է ճարնանի, եթե ինչ-որ անհրաժեշտություն կա, դուրս են գալիս, բայց ըստ անհրաժեշտության դեպքում, որտեղ իշխանությունը անդադար հայտարարություն է անում, որ ամեն վարկյան կարա վտանգ սպառնի, ժողովուրդ ջան։ Դուք ասացիք, որ պետական մակարդակով տարհանման հարցեր են փորձում կարգավորել, իրականացվում են այդ հարցերը, ինչ ձևով են իրականացվում։ Ես ասացի, որ պետության կողմից էվակուացիան կազմակերպվում է երկաթուղու միջոցով։ Երկաթուղու միջոցով, բայց մենք տեսնում ենք լուսանկարներ, տեսանյութեր, որ ահավոր մեծ, չափազանց մեծ հերթեր են գոյացած երկաթուղում։ Դուք տեսնում եք այդ ֆոտոները արևելք եւ արև եւ հարավային մասերում, իհարկե Կիևում էլ է նույն բանը, բայց Կիևում արդեն գրանցում են,
մարդիկ նախորդ գալիս են, ինչ որ հերթեր են կանգնում, գրանցում են, որ կոնկրետ որ ուղղության, որ մարշրուտով դուրս գալացող գնացքին, այո, հերթեր կան, պատերազմ է, շատ մարդիկ նաև ոչ ուկրաինացիներ ազգությամբ կամ ոչ քաղաքացիներ փորձում են դուրս գալ, նո, այդ հերթերում դուք չեք ձենը տղամարդկանց, որովհետև տղամարդկանց 18-ից 60 տարեկան չեն նստացնում գնացքներ։ Իսկ հայ ընտանիքները շատ են, որ դեռևս մնացել են Կիևում։ Ես չեմ կարող ասեմ, քանի տոկոս նա մնացել, քանիս է դուրս եկել, բայց շատերն են, շատ ընտանիքներ կան, այո, ու մարդիկ չեն պատրաստվում դուրս գալ։ Քաղաքացիական ենթակառուցվածքները, այդ թվում բնակելի շենքերը շատ են վնասվել։ Կիև քաղաքում շատ չեն վնասվել, կան իհարկե վնասված շենքեր, բայց Կիև քաղաքում շատ չեն վնասվել։ Շատ է վնասվել Մարիուպոլ քաղաքը, Վալնավախը քաղաքը համարյա արդեն քարտեզի վրա չկա, Խարկով քաղաքն է ահավոր վնասված, Սումի քաղաքն է վնասված, Չեռնիգովի մերձակայքներն են վնասված, որտեղ գրադ և ծանր հրետաններից ռմբակոցվել է։ Կիևում էլ կան իհարկե նման կառույցներ վնասված, բայց դեռ փառք Աստծո այդ չափին չի, քան այն քաղաքներում, որը ես նշեցի։ Լավ, նաև հրապարակվում են տեղեկություններ, որ ռուսական զորքը տանկերով մտել է Կիև, ուզում էինք ճշտենք, որքանով են հավաստի այդ տեղեկությունները։ Այս պահին նման բան չկա, ես էլ ունեմ տվյալներ, որ իրանք հյուսիսից մեծ քանակով արդեն փորձում են քաղաքը շրջափակել, քանի օր դա կամ քանի ժամ կտևի, ես չեմ կարող ձեզ դա ասեմ, մի այդ տվյալներն էլ գիտեք ոնց, տվյալներն էլ պետական ասպիներից ենք վերցնում, քանի որ իրանք էլ հետևում է ամենին։ Իսկ տեղեկություն ունեք ազգությամբ հայերի մեջ կամ վիրավորներ? 3-2300-ի լամին, Փառք Աստծո, զոհեր և վիրավորներ չունեմ։